Վեգա ընկերությունը շարունակում է ավանդական խաղարկությունները. 5 ավտոմեքենա 10 օրում հայտարարել էր ընկերությունը։ Արդեն խաղարկվել է 3 ավտոմեքենա՝ սեպտեմբերի 21-ին Գյումրիում, 23-ին Վանաձորում և սեպտեմբերի 25-ին Երևանում Մալացիայի Վեգա հիպերմարկետում։ Բացի ավտոմեքենաներից խաղարկվեցին նաև բազմաթիվ նվերներ, պլանշետներ, սմարթֆոններ, հանրահայտ Վեգա տրանսֆորմեր սեղաններ, չիր պատրաստող սարքեր, մսաղացներ, հեռուստացույցներ և կենցաղային տեխնիկայի հավաքածուներ։ Խաղարկություններին մասնակցելու մասնակցության տոմս էին ձեռք բերել բոլոր նրանք, ովքեր Գյումրիի, Վանաձորի կամ Երևանի Վեգա սրահներից ձեռք էին բերել տեխնիկա, կահույք, հեծանիվ, գործիքներ, խաղալիքներ կամ տնային այլ պարագաներ։ Մինչև խաղարկության մեկնարկը հաճախորդները լրացնում էին իրենց տոմսերն ու գցում թափանցիկ արկղի մեջ, այնտեղից տոմսերը դուրս էին բերում երեխաները։ Շնորհակալ եմ Վեգայի բոլոր անձնականից, ամեն ինչ արդար է, գնել եմ գազօջախ, շահել եմ ավտոմեքենա։ Արդարացի է, հավատացեք, առաջին անգամ եմ մասնակցում և շահել եմ։ Անցնելուց ամբողջից եմ հասկացել, թուղթս վերցրել ու մտել եմ մեզ, այս մայրիկին նվեր գնաց։ Սեպտեմբերին կխաղարկվի ևս 2 ավտոմեքենա Արտաշատի և Տաշիրի Վեգա սրահներում։ Երևանում հերթական ավտոմեքենան կխաղարկվի հոկտեմբերի 22-ին Մասիվի Վեգամոլի հարևանությամբ նոր բացվող Վեգա հիպերմարկետում։ Խաղարկությունների մասին մանրամասն տեղեկատվությունը ներկայացված է Վեգա պաշտոնական կայքէջում և Վեգա Facebook-յան էջում։ Լիանա Ներսիսյան, Գոռ Ստեփանյան, ժամը լրատվական